Կրկնակի էքսպրեսով Vivaro-ից ստացեք մաքուր Xiaomi մինչև 50% իջափով էքսպրես բոնուս։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, ողջույն, տաղավարում հյուրընկալել եմ իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանի։ Բարյաժը։ Բարև ձեզ։ Տիկին Հակոբյան, 2020 թվականը մեզ համար անասելի ծանր, դաժան տարի էր, այն ամբողջ աշխարհի համար էր դժվար պայմանավորված համավարակով եւ դրա հետևանքներով մեզ համար առավել, քանի որ մենք ունեցանք աղետալի պատերազմ, պարտություն, տարածքների մարդկային անգին կյանքերի կորուստներ, առողջապահական հսկայական խնդիրներ, գերիներ անհետ կորածներով, այսպես շարունակ, հա, մենք հայտնվեցինք նոր պայմաններում, նոր իրողության պայմաններում ենք հիմա ապրում, եւ հենց այս նոր պայմաններում շատ է խոսվում այն բոլոր բարեփոխումների անհրաժեշտության մասին, որոնք այդպես էլ Հայաստանում քաղաքական հեղափոխական գործընթացներից հետո տեղի ունեցան, բնականաբար դրանց առանցքում է դատաիրավական համակարգը։ Ինչու է նաեւ հիմա կարևոր դատաիրավական համակարգը, քանի որ օրինակ տեսեք նույն տնտեսության մասով, հա, ներդրումների խնդիր ենք ունենալու տնտեսության վիճակը լավ չէ մեղմ ասած, նման դատական համակարգով մենք ներդրումներ դժվար թե միջազգային այդքան էլ ակնկալենք, նման դատական համակարգով մենք դժվար թե իրավունքների վերականգնում իրականացնենք առանց այն էլ բարոյահոգեբանական նման հուսալքված մթնոլորտում արդարադատություն իրականացնենք, հանցավորներին պատժենք ու այսպես շարունակ, հա, կան նախադրյալներ, որ այս ծանր աղետից հետո մենք վերջապես սթափվել ենք, եւ կան որոշակի հուշումներ, որոնք ձեզ հիմք են տալիս, որ ի վերջո կմեկնարկեն այդ բարեփոխումները։ Ես հույս ունեմ, որ իրականում այդ բարեփոխումները կմեկնարկեն, բայց արդեն ես կարծում եմ, որ մի քիչ այլ մոտեցումներ են այստեղ պետք են, ինչ որ արվել է, դա արդեն չենք քննարկում, դա ուղղակի տապալում է եղել խորը, եւ այստեղ իսկապես պետք է երկխոսություն լինի, քաղհասարակություն, իշխանություն եւ այն բոլոր առողջ ուժերի հետ երկխոսություն, որոնք ունակ են սայլը տեղից շարժելու։ Եվ այն ինչ որ արվեց, դա ուղղակի հեղափոխական ռեսուրսի մսխում էր։ Պետք է հավաքվել, պետք է ապատիկ իրավիճակից եւ հոգեվիճակից դուրս գալ, հավաքել կարող ուժերին եւ արագ փորձել իրականացնել այդ ռեֆորմները։ Դեռ ուշ չի, շատ ենք ուշացել, բայց էլի այսպես հույսը վերջինն է մեռնում, բայց քա աշխատանք կատարել։ Պետք է փոփոխվի հաշվի առնելով նոր պայմանները, նոր իրողությունը։ Բնականաբար այդ ամբողջ օրենսդրական նոր փաթեթ պետք է մշակել եւ այլն, եւ պետք է այսպես նաեւ արագ փորձել հայցել միջազգային օժանդակություն, փորձագիտական եւ այլն, եւ փորձել անել դա, որովհետեւ ինձ թվում է բոլորին ակնհայտ է, որ դատական համակարգը ինչպես սпасարկում էր հեղափոխությունից առաջ իշխանության եղած ուժերին, այնպես էլ շարունակում է սпасարկել նրանց այսօր, եւ այսօր էլ ավելի այսպես ջանադրաբար է դա անում։ Եվ նույնիսկ այսպես միջազգային կառույցներին եւ բոլոր առողջ ուժերին դա պարզ է, եւ այստեղ երկմտելու հարց չկա։ Այս երկմտանք կա։ Ում կողմից։ Իշխանության։ Իշխանության կողմից երկմտանք չկա, իշխանության կողմից կա անկարողություն դա անելու։ Դա ունակությունների բացակայություն դա անելու։ Եվ 2.5 տարի էլ դա եղել խնդիրը։ Ավելի շատ ես կամքի բացակայության խնդիրը այդտեղ չեմ տեսի, ես տեսել եմ ունակությունների բացակայության խնդիրը, կարողությունների խնդիրը։ Հնարավոր է Հայաստանը համարել ժողովրդավարական պետություն կամ Հայաստանը պաշտպանել ժողովրդավարական արժեքները, ժողովրդավարությունը ինքնին ունենալով այսպիսի դատական համակարգ։ Իհարկե չի, հնարավոր չի, եթե
ազգային ժողովի նախագահին ծեծելով փորձել են սպանել եւ այդտեղ ուրեմն դատական համակարգը իր տեղում չի եւ ազատ է արձակում մեղադրյալներին եւ այլն ինչ մարդու իրավունքների պաշտպանության մասին մենք կարող ենք խոսել կամ 2.5 տարի հենց այդպես էլ դատական համակարգը իրեն դրսևորում էր այդ չգիտեմ պետք էր ուղղակի այդ երևույթներից ոչինչ չհասկանալ, որ մտածել, որ իրենք իրենցով պետքա ուղղվեին, որ այնտեղ, այսինքն հայտնված Ռուբեն Վարդազարյանը ինքը պետքա ուղղվեր այս կետից դառնար անկախ անկողմնակալ արդարամիտ դատավոր կամ ԲԴԽ անդամ կամ ինչ։ Դա ուղղակի նայվություն էր։ Ու այնպես չի, որ չի բացատրվել, չի ասվել, տարբեր ֆորմատներով բացատրվել է, բարձրաձայնվել է, քննարկվել է, օրինակներ է բերվել, չգիտեմ, այսինքն։ Հիմա կարող ենք նշել, որ դատական համակարգ ոչ թե իշխանության առանձին անկախ ճյուղ է, այլ կոնկրետ քաղաքական դիրքորոշմամբ եւ սպասարկությունների պատակադրումով նաեւ հենց կյանքի կոչմով է զբաղված։ Հիմա չի այդպիսին, դատական համակարգը միշտ այդպիսին է եղել եւ 2.5 տարում էլ շարունակել է այդպիսին մնալ, բայց քանի որ իրենց գնահատմամբ իրենք միշտ կանգնել են այսպես ասած ուժերի կողմը։ Ուժերը եղել է Քոչարյանը, իրենք կանգնել են Քոչարյանի կողմը, կողքը փակել են ԱՄԵԿ պլյուսը։ Ուժերը եղել է Սերժ Սարգսյանը, իրենք կանգնել են Սերժ Սարգսյանի կողքը, կատարել են Սերժ Սարգսյանի պատվերները։ Իրենց դիտարկմամբ շարունակում են ուժեղ մնալ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, դրա համար իրենք շարունակում են կանգնած մնալ նրանց կողմը։ Գումարած այդտեղ կան տարբեր կոռուպցիոն սխեմաներ, գործարքներ, որոնց միջոցով հենց դատավորներն իրենք են հարստացել, օգնել են այդ նախկիններին հարստանալ եւ այլն, եւ այդ սխեմաների մեջ իրենք ներգրաված են եւ փող կապակցված են։ Եվ բնականաբար իրենք շարունակելու են այդ կողմը նայել։ Հեղափոխության իշխանության այսպես առավելությունը, իրենց գործիքը պետքա լիներ այդ մարդկանցից ազատվել, մանավանդ այդքան հիմքեր կային, եվրոպական դատարանի բազում վճիռներ կային, այստեղ կային տարբեր այսպես գործեր, որոնց շուրջ եթե չլինեին անգամ այդ եվրոպական դատարանի վճիռները, քաղ հասարակություններ այդքան հայտարարություններ արել, կային տարբեր միջազգային զեկույցներ, որոնք փաստել էին, որ դատական համակարգը անկախ չի եւ այլն, եւ այդ ամբողջ հիմքերը ունենալով ոչինչ չարվեց, հուսալով, որ իրենք այսպես ինքնամաքրվեն, չգիտեմ, ինչ կլինի։ Բայց չապաշխարեցին դատավորները։ Նաև այսպես այդ հույսը ամենավերջինն էր, ինձ թվում է, ուղղակի ունակությունը չկար, չգիտեին որտեղից սկսեին, որտեղից վերջացնեին, ու չուզեցին երկխոսել այն մարդկանց հետ, որոնք գիտեին, կարող էին իրենց օգնել եւ դրսում եւ ներսում, այդքան էներգիա էր կուտակվել հեղափոխությունից հետո, այդքան մարդ ուզում էր օգնած լինել այս մարդկանց, բայց իրենք այսպես գորոզացան, համարեցին, որ իրենք են, որ կան, իրենք ոչ մեկի այսպես խորհուրդների եւ այլնի կարիքը չունեն եւ տապալեցին դատական ռեֆորմնել, ընտրական ռեֆորմնել ու ուլիքը այլ ռեֆորմներ։ Թե հուսանք, որ գոնե 2021-ին այդ բարեփոխումները կհասնեն իրենց նշանակետին եւ մենք կունենանք իրապես արդարադատություն իրականացնող դատական համակարգ, ոչ թե սրան նրա շահերը սպասարկող, այսպես ասած, կառույցներ կամ ընկերություններ։ Հա, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես լավ, շնորհակալ։ Տաղավարում իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանն էր։ Առողջ մնացեք։